Ողջույն սիրելիներս, այս տեսանյութում լուսնային 19-րդ օրվա վերաբերյալ է, որը կլինի 1 ամբողջ օր, ամբողջ ապրիլի 9-ը։ Լուսինը դեռ կարիչ նշանում է հղումը կտեղադրեմ մեկնաբանության բաժնում։ Լուսնային 19-րդ օրը համարվում է պասիվ, դժբախտ օր, սև մոգերի գործողությունների օր, հեշտ է ընկնել չար մարդկանց թակարդը, և իհարկե իրենց ազդեցության տակ։ Ընտանիքի, ընկերների հետ շփումը պետք է լինի առանց շահի, հակառակ դեպքում կարող է աղիների հետ կապված խնդիրներ առաջանան։ Փորձեք զսպել ձեր զգացմունքները, օրը փոխվելու հնարավորություն է տալիս ձեզ։ Կարոտն ու հուսահատության զգացումը ավելի շատ կլինի, քան առաջ։ Լուրջ սխալներ կարող եք թույլ տալ, հեշտ է ընկնել ուրիշի բացասական ազդեցության տակ։ Այսօրը ավելի լավ է քիչ շփվել մարդկանց հետ, չպետք է որևէ նոր գործ սկսեք։ Չպետք է փորձեք կարգավորել գործերը, միայն ավելի կբարդացնեք դրանք։ Կարող են տարբեր խնդիրներ, տհաճ իրադարձություններ առաջանալ։ Փորձեք զսպել ձեր հույզերը, խուսափեք զայրույթից, գրգռվածությունից, ինչ-որ մեկին ուղված կոպիտ խոսքերից։ Եթե այսօրը սկսեք կոնֆլիկտներով, ապա դա շատ երկարատև կլինի։ Նաև պետք է վերանայեք ձեր անցյալը և ապաշխարեք ձեր մեղքերի համար։ 19-րդ լուսնային օրվա խորհրդանիշն է սարդ և ցանց։ 19-րդ լուսնային օրը կոչվում է սարդ, սատանայական օր, դա ծանր օր է համարվում։ Հղիություն, այսօրը բեղմնավորված երեխան կարող է օժտված լինել անսովոր էքստրասենսորային ունակություններով։ 19-րդ լուսնային օրը ծնվում են բարոյական բարձր որակներ ունեցող մարդիկ, անշահախնդիր, բարի, համեստ, լույս աշխարհ բերող։ Բայց եթե երեխան գնում է սխալ ճանապարհով, ապա նա կարող է դառնալ շողոքորդ, նենք գայթակղիչ, պարտվող կամ չճանաչված միայնակ ստեղծագործող, այդպիսի մարդիկ հաճախ դառնում են հարբեցողներ։ Այսօրը ծնված մարդը շատ հարցերում կգնա անձնազոհության։ Նա բարի, մաքուր հոգի ունեցող, համեստ, անգնահատելի հոգևոր որակներ ունեցող մարդ է։ Բայց միևնույն ժամանակ նա կարող է լինել խորամանկ, դավաճան, հաճախ հակված ալկոհոլի։ 19-րդ լուսնային օրը ծնված մարդը փշոտ ճանապարհ է անցնելու։ Նրանք պետք է պատվով անցնեն այդ փորձությունների միջով։ Այսօրը նաև լի է թունավորումներով։ Ստուգեք այն, ինչ որ ուտում եք։ Անցանկալի է կտրել ձեր մազերը, կարող են առաջանալ հիվանդություններ։ Կարող է բացասաբար ազդել ձեր առողջության վրա, կսկսվի միգրեն, աչքերի խնդիրներ կարող են առաջանալ, կցավեն հոդերը և ոսկորները։ Մազերի ներկում, եթե ներկեք ձեր մազերը, ապա դա միայն հաջողություն կբերի, ավելի շատ բիզնեսում։ Եթե այսօրը պայմանավորված եք և ունեք կարևոր հանդիպում, ներկեք դրա դիմաց գոնե մի փոքր թել, սա կօգնի ձեզ լուծել բոլոր հարցերը։ Ուղևորությունները խորուրդ չեն տրվում, չի կարելի վարկ վերցնել, պարտք վերցնել և այսօր նաև ձեր պարտքերը վերադարձնել։ Շատ զգույշ եղեք, եթե այսօրս ձեզ բիզնես առաջարկներ անեն։ Անցանկալի ամուսնանալը, պայմանագրեր կնքելը, նոր բիզնես սկսել, բացարձակապես անպատշաճ օր է նոր ծանոթությունների և մտերմության համար։ Այսօրը կնքված ամուսնությունն ամենից հաճախ զարգանում է այնպես, որ ամուսիններից մեկն ամբողջովին կախված է մյուսից և ապրում է այն զգացումով, որ ինքը բանտում է։ Արդյունքում ոմանք ամբողջովին կորցնում են իրենց որպես անձ, վերածվելով կողակցին սպասարկող մեքենայի, իսկ մյուսների համար ամուսնությունը դառնում է մարտի դաշտ։ Էզոտերիզմ, եթե այսօր պարտք վերցնեք, ապա չեք կարողանա վերադարձնել և դրանք ավելի շատ կավելացնեք։ Կարող եք տունը մաքրել մոմի օգնությամբ, մոմը ձեռքին պտտելով տան մեջ ժամացույցի սլակների ուղությամբ։ Ապրիլի 8-ի գիշերը 9-ի լույս տեսած երազները կատարվում են։ Եվ իհարկե այգեգործության համար անբարենպաստ օր է, հարկավոր չէ ոչինչ անել։ Եվ իհարկե, ինչպես որ ես արդեն նշեցի, կարիճի ժամանակ չի կարելի այս օրգանները ոչ վիրահատություն անել, ոչ էլ որևէ միջամտություն, միայն պետք է ուշադի լինեք սեռական օրգաններին, ուղիղ աղիքին, հետանցքին, միզածորանին, սեռական գեղձերին, ձվարաններին և շականակագեղձին, իսկ վիրահատություններ թույլատրվում են նվազող լուսնի ժամանակ։